Alte mandri masin, lorul marzi tașir ca acum și nerele ca naș hatan nere nentanum. Anca Husian serândi de astira cman ievciș zeva urman gorzum gâl habor der ni harki aracin hertin vera pahvață în tanikin. Heto manca parte zin iev de proțin. Iev cani vor tașiru manca parte zain nor de heri hist carica ca ca peti hans nerusiam scăsvele manca parte zi nor hamaliri ca ruțumam. Heracea Papiniani reportaje. Tașirul Miracanatsum e ancahuțean tarineric haakia mena meci în arakan țăragire. Nahkinșen, că voritorul carotsum e manca parte din urhamalir, forutain tarinerii țarele vor pe sadrbecean în cantaproț, paitia harkirovul mici normerov. Catarvați norocum este toain viratsveler manca parte zi, sa ca ai norocum ne nakam ce impercum iraviciaca. Baitai tașirul naiv manca parte zi, norteler hrist carica. Balaganin luj manca parte zi, carotsbelum, otazarel carucaracusi metri, jamana ca kits manca parte zi, motaura pe sau iarasun ierehai hamar. Am văzut că am avut o treabă de a face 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 o Շինարարական աշխատանքներն իրականացնելու եւ տարածքը բարեկարգելու համար հիմնադրամի կողմից հատկացվել է 630 միլիոն դրամ։ Մինչև տարեվերջ նախատեսվում է կառուցել շենքն ու տանիքը, իսկ ներսի հարդարման աշխատանքները կվերսկսվեն Տաշիրյան, Ծրտաշուն, Ծմրան ավարտին։ Հիմնադրամը, որի ֆինանսավորմամբ կառուցվում է մանկապարտեզի նոր շենքը, շատ խիստ պահանջներ է առաջադրել կապալառուին։ Ամեն ինչ նարվում է սնիպներին համապատասխան, միշտ գտնվում է ստեղ օբյեկտում աշխեգը, միշտ հետևում աշխատանքներին, որակյալ մասնագետներին համապատասխանում է լրիվ շինարական նորմաներին, գրանցվում է ժուրնալները, ամեն ինչ կատարվում է որակով։ Շինարարության ավարտին շուրջ 100 միլիոն դրամ էլ անհրաժեշտ կլինի շենքի կահավորման համար։ Տաշիրում տիպային նախկին ԽՍՀՄ-ի ժամանակներում կառուցված մանկապարտեզներ են եւ իհարկե նման մանկապարտեզ ունենալը դա շատ ողջունելի է եւ շատ ուրախալի է մեզ բոլորիս համար։ Կապալառու կազմակերպությունը տեղից է որ վերջին տարիներին բազմաթիվ շինարարական որակյալ ծրագրեր է իրականացրել Տաշիրում եւ տարածաշրջանում։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, առաջին լրատվական։